Այբենական կարգով ԱՊՀ պետությունների ղեկավարները մեքենաներով մոտենում են Ղրղստանի նախագահի նստավայրին։ Առաջինը Իլհամ Ալիևն է ժամանում։ Երկրորդը պետք է լիներ Փաշինյանը, եթե չբոյկոտեր Բիշկեկյան գագաթնաժողովը։ ԱՊՀ-ում հայկական ներկայությունը հիշեցնող միակ դետալը մեր եռագույնն է դրոշների շարքում։ Այստեղ սպասում էին Փաշինյանին, սակայն սեղանի շուրջ նրա աթոռը դատարկ է։ Հայաստանի վարչապետն անգամ հեռակապով չի միացել ԱՊՀ առաջնորդներին։ Մեր երջանկությունն այստեղ է, այս սեղանի շուրջ։ Բելարուսի նախագահի կարծիքով երջանիկ չեն ԱՊՀ-ից երեսթեքածները։ Հետխորհրդային այս կազմակերպությունից հրաժարված Վրաստանի, Ուկրաինայի, Մոլդովայի մասին է հիշում Լուկաշենկոն ու բողոքում, թե Հայաստանը իրեն գործընկերոջ պես չի պահում ԱՊՀ-ի հանդեպ։ Հայաստանը միշտ չէ, որ իրեն գործընկերոջ պես է պահում ԱՊՀ-ի նկատմամբ։ Այո, որոշ երկրներ, որոնք այսօր գուցե դեռ ԱՊՀ անդամ են, չեն աշխատում այս ձևաչափով, բայց ինչ կարող ենք ասել։ Գրեթե մոռացված փաստեր է հիշեցնում Կրեմլի ղեկավարը։ Ուկրաինան վավերացրել է ԱՊՀ համագործակցության փաստաթուղթը, բայց ըստ էության այդպես էլ չի մասնակցել այդ ֆորմատի քննարկումներին։ Բիշկեկում Հայաստանի վարչապետի բացակայությանը գնահատական չի տալիս Ռուսաստանի նախագահը նեղ կազմով հանդիպմանը, բայց անդրադառնում է Հայաստանի խնդիրներին, ասում է Մոսկվան պատրաստ է հայ-ադրբեջանական բանակցություններ կազմակերպել ցանկացած ձևաչափով։ Օրակարգում է խաղաղության պայմանագրի պատրաստման հարցը, որ վերջակետ դրվի այդ վաղեմի հակամարտությանը։ Եվ ռուսական կողմը իհարկե պատրաստ է աջակցել մեր գործընկերներին։ Համաձայն ենք Մոսկվայում Հայաստանի ու Ադրբեջանի միջև բանակցություն կազմակերպել ցանկացած ֆորմատով, առաջին հերթին արտգործնախարարների ու փորձագետների մակարդակով։ Հավանաբար սահմանների դելիմիտացիայի փորձագետներին նկատի ունի Ռուսաստանի նախագահը, ու հավանաբար նախորդին այդ մասին էլ է խոսել Իլհամ Ալիևի հետ։ Համենայն դեպս այդ հանդիպումից տրանսպորտային ենթակառուցվածքների զարգացման թեման է գաղտնազերծում Պուտինը, երբ խոսում է ԱՊՀ երկրների միջև ապրանքաշրջանառությունը խթանելու մասին։ Մենք երեք Ադրբեջանի նախագահի հետ մանրամասն խոսել ենք մեր ծրագրերի մասին, ընդ որում դա և երկաթուղային ցանցերի զարգացումն է, և ավտոճանապարհների, ու ոչ միայն տարածաշրջանային, այլ միջազգային նշանակության, ու իհարկե դա կնպաստի ընդհանուր տնտեսության զարգացմանը։ ԱՊՀ պետությունների գագաթնաժողովից հետո ասուլիսի ժամանակ Վլադիմիր Պուտինը հայտարարում է, ըմբռնումով է մոտենում Փաշինյանի բացակայությանը։ Ըստ Պուտինի, Փաշինյանը զբաղված է Լեռնային Ղարաբաղի հայերով։ Լսեք, մենք հասուն մարդիկ ենք, հասկանում ենք, ինչ է կատարվում այնտեղ։ Դա Ղարաբաղի հայերի ողբերգությունն է, նա հիմա ճամփորդելու ժամանակ չունի։ Պուտինի պլաններում Հայաստանի ղեկավարի հետ հանդիպում կա, Ռուսաստանի նախագահը չի բացառում, որ կայցելի Երևան։ Приглашал ли он вас посетить Ереван? Спасибо. Да, мы с ним в контакте, и приглашение есть, и его приглашение. Այո, մենք նրա հետ կապի մեջ ենք, և հրավեր կա, և նրան ենք հրավիրել Ռուսաստան։ Կտեսնենք, կքննարկենք, ինքը կգա մեզ մոտ, թե մենք կգնանք նրա մոտ։ Я к ним съезжу, они приедут, он приедет. Թերեզա Կադաևչյան, Հայլուշ։